անցյալ տարվա հնան կրճատվել է 34.8%։ Տեղյակ եք դրա մասին։ Սրա մասին ինչ է, այդ երկչոր մարդիկ վախելու հայտարարել, 34.8% հանգում են ունեցել։ Իսկ նոմինալ ծավալով հնայի, սա էլ ես ես նշեմ, Հայաստանը առաջին եռամսյակում 1,284,000,000 դրամի ընդհանուր արդյունք է արձանագրել։ Ես չեմ ուզում անդրադառնալ մյուս ոլորտներին մանրամասն, բայց ես ուզում եմ մի շատ կարևոր թիվ հրապարակել, այստեղ ասված որ ինչ համաշխարհային բանկն է ասել կամ արժույթի միջազգային հիմնադրամը վերանայել են իրենց գնահատականները, կենտրոնական բանկը, կան բավական խորքային խնդիրներ։ Ես 1-2 թիվ, որ արգարժան ակադեմիկոսը հնչեցրեց, ուզում եմ դրա հետ համատեղ փորձենք հասկանալ ինչ է տեղի ունենում։ Դեմոգրաֆիկ տվյալները նախ։ Եթե միայն պարոն Պողոսյանի, այսինքն վիճակագրության ազգային ծառայության 4 տվյալներն են, 4 ամիսներին բազմապատկենք 3-ով 1 տարվա համար, Աստված մի արած այս միտումը գնա առաջ։ Ոչ ոք ծով չչարախնդա։ 240,000 նման բան ընդհանրապես տեղի չի ունեցել։ Ես զրուցել եմ մեր երկրում դեմոգրաֆիայով զբաղվում են քիչ մարդիկ ցավոք սրտի։ 2 Եգանյաններն են։ Այո, կա Վահագն Թովմասյանը, որը Միացյալ Նահանգներում է, և երջանկայի հիշատակ Վլադիմիր Խոջաբեկյան։ Վերջ։ Նաև Սամվել Համարջյան, որից սկսել շատ կարևոր է դա։ Ես բայց ուղղակի զուտ նեղ շատ մասնագիտացված։ Բնականաբար դանդաղ փոփոխել անցած։ Հա, չէ, բնականաբար։ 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 Հիմա եթե առաջ ամենապենք առաջվա 1 տարի, 2 տարի, 3 տարի առաջվա թվերը, միջին թվերն ես ասում, եթե 10 հոգուց մեկն ես գնում ու չես վերադառնում, կոպիտ ասած, ապա այսօր 3-ից 1-ը։ Ես ուզում եմ նաև հետևյալ թվերը հրապարակել, որտեղ մենք շատ ենք խոսում հնան, այս տնտեսական աճը չէ, սիրելիներս, եւ սիրելի տնտեսագետ գործընկերներ, դարձյալ եթե սխալվում եմ, ուղղեք ինձ, գործարար ակտիվության ցուցանիշն է, որը տարբեր է, ճիշտ այնպես, ինչպես տարբեր է ինֆլյացիան եւ գնաճը, որովհետև ինֆլյացիան որպես կանոն դա այն ապրանքներն ծառայություններն են, որ մենք օգտվում ենք բոլորս, հատկապես եւ առաջին հերթին առաջին անհրաժեշտության վրա պետք է ապրանքների վրա պետք է ուշադրություն դարձնենք, հա 10-11 ապրանքախմբերի, որի մասին ընդհանրապես որևէ կառավարություն չի ուզում ասել, որովհետև դրանք միշտ երկնիշ տվում են, բայց երբ որ մոլիբդենն իշնում կամ բարսանում, անկախ միջին ասված, ասում են գնանք ունենք։ Սիրելի ոչ տնտեսագետներ, 500 ապրանքատեսակների միջնասված տվեր են մեզ մատուցվում որպես գնաճ։ Մյուս կողմից ունենք 10-11 ապրանքների։ Ես չեմ ուզում ասել լավ թե վատ, ամերիկացիներն ասում են լավ վատ չկա, տարբեր է, տարբեր է, ճանաչենք տվերը ուղղակի, և այդ գործակիցներն են, ինդեքսներն են, հասկանանք ինչ են իրենցից ներկայացնում։ Հիմա սրան պետք է հավելենք, եթե մենք ասում ենք տնտեսական գործոններ, սոցիալական գործոններ շատ կարևոր են, բայց մենք մարդում մոռանում ենք, վիճակագրության կոմիտեն ինքնական նման բան չի էլ անի, մենք պիտի խնդրենք, պահանջենք, նայենք, խնդրենք գտնենք այդ տվյալները, արդեն մի թիվ ասեցինք, զարմուրելի թիվ։ Թիվ երկրորդ, բացի մեր զոհերից, որ բացի չի կարելի ասել, ամեն մեկը ոչ միայն տան ճրակին, այլ նաև չմոռանանք մի ընտանիք կազմող հայրուն որակյալ երիտասարդ, որովհետև որպես կանոն կամավոր գնում են, զոհվում են խաջերը, տներեք, թող ոչ ոք ինձնից չներվի ես խոսքս համար, հա՞։ Եվ այդ նաև աշխատանքային որակյալ լուրջ ռեսուրսն է,
Սա էլ է դրել մի կողմ, չեն խոսում դրա մասին։ Վերարտադրողական տարիքում գտնվող կանանց թվականակը, սիրելիներս, անկում ապրել ուղեկ ինձ եթե սխալվում եմ, 40%-ով։ Մեկ ընտանիքի նորմալ վերարտադրությունը որպեսի լինի, որպեսի ունենա պարզ վերարտադրության հանրության մասշտաբով, 2-ում 1-ն է։ 2-ում 1, 2-ում 1, 2-ում 2 է ցուցանիշն է, միջազգային ընդունված հաշված։ Հայաստանի Հանրապետությունում 1-ում 6-ը այսօր։ Այսօր 1-ում 6-ը։ Գումարեք նաև 40% այդ անկումը այս իմաստով, հա։ Մենք եթե այս գործոններին ուշադրություն չենք դարձնելու, խոսել ենք 4 թվերի մասին, ես մի բան կասեմ, մի ուրիշ բան իշխանական թվից ուրիշ բան կասի, և դրանով կապարտենք, որն է մեր անելիքը։ Մեր անելիքը կարծում եմ հետևանքն է։ Մենք շատ սթափ, առանց էմոցիաների պետք է վերհանենք սպառնալիքները, որոնց դաշտում մենք ապրում ենք։ Չենք ուզում տեսնել դա։ Բոլոր գիտունիքները կառուցում են ծրագրեր, գաղափարների և ծրագրերի դեֆիցիտ չկա Հայաստանի Հանրապետությունում և հայերի շրջանում, չկա, ամեն մեկը մի Հայաստան, ամեն մեկը մի հանճարեղ, մի քաղաք, քմծիծաղի եմ ասում։ Բայց մենք եթե խոսում ենք զարգացման մասին և չենք նկատում սպառնալիքների դաշտը, դրանք ծանրաքարերի պես մեր ոտքերից կախված են լինելու և չենք թողել ոչ միայն առաջնանալ, այլ հետ ենք մենք գնալու անդամ։ Ես չեմ ուզում վատատեսական, հորրատեսական նոտայով ապարտել, որովհետև բոլոր նրանց ում եստեղ ես ճանաչում եմ փորձագիտական հանրությունից։ Իրանք ոչ միայն չեն կարող անտարբեր լինել, այլ հակառակը սխալ է, որ մենք չանենք մեզնից կախված, իսկ մենք պարզապես շատ բան կարող ենք անել, գոնե չլավել, իրեն իրենց անուններով կոչել, պրոֆեսիոնալ մոտեցում ցուցաբերել, անկախ նրանից, իշխանությունում այսօր ով է, ինձ համար դա չի էական, իմ երկրի կառավարությունը, ես պատրաստ եմ ցանկացածի հետ հարաբերվել, սև սատանայա լինի, ես այդ ճոխությունը չունեմ, որ սպասեմ ևս մի քանի տարի նոր հեշտակ գա, երկնքից նոր իր հետ հարաբերվեմ, ասեմ, այ իմ ուզած տեսք ու դիտելիքն ոչ, մենք պարտավոր ենք մի կողմ դնել բոլոր այդ էմոցիաները, հստակ հարաբերվել, պահանջկոտություն ունենալ, և ես պահանջկոտության հետ միասին այլընտրանքը ներկայացնեմ։